Ես միանում եմ շնորհակալություններին, որ այդքան մեծ ուշադրություն կա մեր գործունեության նկատմամբ։ Գործընկերներս հիմնականում ասեցին եւ բովանդակությունը եւ նպատակը մեր այցելության եւ ընդհանրապես այս նախաձեռնության։ Ես ուղղակի ուզում եմ մի քանի ճշգրտումներ մտցնեմ հասկացությունների մեջ միգուցե։ Արդյոք քաղաքացիական հասարակություն է, թե քաղաքացիական հասարակություն չի երկու կողմից։ Արդյոք մենք ներկայացուցիչներ ենք, թե ներկայացուցիչներ չենք։ Արդյոք մենք պատվիրակություն ենք, թե պատվիրակություն չենք։ Երևի լրատվամիջոցներում անկախ նրանից թե ինչպես ենք մենք պատկերացնում, այդ բոլոր հասկացությունները կշրջանառվեն, կօգտագործվեն, բայց ես իմ պատկերացումը ասեմ, թե ես դա որպես ինչ եմ ընկալում։ Սա գիտեք արդեն այդ կոնֆլիկտաբանության մեջ մտել են տարբեր եզրույթներ, թրակ 2, թրակ 1.5, սա ակնհայտորեն թրակ 1.5 է։ Այսինքն դա ոչ թե քաղաքացիական հասարակության կամ փորձագիտական հանրության ներկայացուցիչների մաքուր նախաձեռնությունն է, որը որևէ կերպ չի համադրվում պետական քաղաքականության հետ կամ պաշտոնական գործընթացի հետ, սա համադրվում է պաշտոնական գործընթացի հետ եւ սա 1.5 է այն առումով, որ բնականաբար այստեղ կա օրակարգ, որը կիսվում է պաշտոնական կառույցների կողմից եւ Բաքվում եւ Երևանում։ Դա չի նշանակում, որ մենք այս հնգյակը եւ մեր այլ գործընկերները այլ գործունեությամբ, որը չի ենթադրում, ասենք, համադրումը մեր քայլերի պաշտոնական կառույցների հետ չենք զբաղվելու, շարունակելու ենք, բայց նաև գնահատում ենք եւ միգուցե այս փուլում առավել կարեւոր ենք համարում հենց այդ թրակ 1.5-ը։ Հիմա մեր նախաձեռնությունը փաստորեն մի քանի օրով ավել է, քան 1 ամսական։ Եվ շատ կարեւոր է հասկանալ իսկ ինչ է փոխվել այս ժամանակահատվածի ընթացքում։ Մոտավորապես մենք ունենք երկու հիմնական ուղղություն մեր գործունեության առումով։ Առաջինը աշխատել որպես կոմունիկատորներ, այսինքն այն գաղափարները խաղաղության եւ հակամարտության հաղթահարման առումով եւ գործընթացում, որոնք կան մեր հասարակությունում, հնարավորինս փոխանցել մեր գործընկերներին Ադրբեջանում եւ փոխանցել պաշտոնական կառույցներին։ Նույն նպատակը ընդհանրում եմ ունեին նաև մեր ադրբեջանցի գործընկերները։ Եվ մեզ համար կարևոր էր համոզվել, որ ոչ միայն երբ որ մենք այդ 1-1.5 օրվա ընթացքում քննարկում ենք եւ որոշակի փոխըմբռնման ենք հասնում, որ դա հասնում է նաև, ինչպես ասում են, վերևներին։ Եվ եթե Երևանյան հանդիպման ժամանակ մենք համոզվեցին, որ մենք իրար հասկանում ենք, այս Բաքվի այցելության ընթացքում մենք համոզվեցինք, որ ինչ որ մենք խոսում ենք, տեղ է հասնում։ Անկախ նրանից, թե ինչպիսի արձագանք է գտնում, կան հարցեր, որտեղ արձագանքը ակնհայտ է եւ դրական է, կան հարցեր եւ Նաիրան ներկայացրեց, որոնք ընթացքում են, եւ միգուցե կան հարցեր, որտեղ մենք համաձայնության չենք հասնում։ Դա բնական է այդպիսի բարդ գործընթացում, ինչպիսին հայ-ադրբեջանական հարաբերությունների նորմալացումն է։ Հիմա ես նշեմ այն ուղղությունները, որտեղ մենք ակնհայտորեն հասել ենք փոխըմբռնման։ Առաջինը դա այն է, որ ներգրավելու է այս գործընթացի մեջ, կարգավորման գործընթացի մեջ այն ռեսուրսը, որ կա փորձագիտական հանրությունում եւ Ադրբեջանում եւ Հայաստանում։ Այսինքն լինելու են տարբեր ձևաչափեր, տարբեր միջոցառումներ, որտեղ այդ թվում նաև անկախ, այդ թվում նաև այլ կարծիք ունեցող փորձագետները ներգրավելու են եւ հնարավորություն են ունենալու ներկայացնել իրենց առաջարկները եւ պատկերացումները։ Երկրորդը դա մեդիա ոլորտն է։ Մեզ համար անհրաժեշտ է, որպեսզի լրատվամիջոցները եւ Ադրբեջանում եւ Հայաստանում հնարավորինս նպաստեն կարգավորման գործընթացից, դա չի նշանակում, որ իրենք պետք է ինչ-որ խնդիրներից խուսափեն։ Ոչ երբեք։ Բոլոր խնդիրները հակառակը հնարավորինս ինտենսիվ պետք է ներկայացվեն, բայց կարևոր է, որպեսզի չլինեն իրողությունների խեղաթյուրում։ Քանի որ դա հիվանդագին ինչ-որ ուղերձներ է հաղորդում ամբողջ գործընթացին եւ միայն խանգարում է դրան։ Եվ այդ առումով մենք բնականաբար քննարկել ենք ինչպես կարող ենք անել եւ դա արվելու է անպայման եւ մենք
ակտիվորեն աշխատելու ենք լրատվամիջոցների հետ եւ ընդհանրապես երկրորդ ուղղությունը այդ մեր կոմունիկատորի ֆունկցիայի դա նաեւ որ բացի վերևներին ինչ-որ բան հաղորդելուց մենք նաեւ ներկայացնենք մեր հասարակությանը, թե մենք ինչ ենք անում, ինչին ենք հասել եւ ինչին ենք փորձում հասնել եւ մեր աշխատանքը լինելու է առավելագույնս թափանցիկ։ Դրանում կարող եք չկասկածել, որ լինելու են շփումներ եւ լրատվամիջոցների հետ, եւ քաղաքացիական հասարակության մեր գործընկերների հետ, եւ լայն հասարակության հետ ամբողջ այդ ընթացքում։ Եվ եւս մեկ ուղղություն, որի շուրջ մենք համաձայնել ենք, որ այդ 5+5-ը չի մնալու 5+5, որ ընդարձակվելու է ֆորմատը, ներգրավելու են բոլոր այն մարդիկ, որոնք ունեն կառուցողական կրեատիվ գաղափարներ եւ այն օրակարգը, որը կա այսօր նաեւ պաշտոնական մակարդակով, եւս ընդարձակվելու է մեր աջակցությամբ։ Մենք շատ լավ հասկանում ենք, որ այն ժամանակ ժամանակը, որը տրամադրվում է բանակցություններին, բավարար չէ, որպեսզի ամեն մի հարցին բավարար ուշադրություն դարձվի։ Դրա համար անհրաժեշտ է փորձագետների ներգրավումը, դրա համար անհրաժեշտ է քաղաքացիական հասարակության կազմակերպությունների ներգրավումը եւ մենք որպես այս նախաձեռնության նախաձեռնողներ դրան առավելագույնս նպաստելու ենք եւ կարծում եմ արդեն մոտակա ամիսների ընթացքում դուք այդ ուղղության առումով կտեսնեք շատ լուրջ զարգացումներ, դրանում կարող եք չկասկածել։ Եվ վերջինը ինչ կուզենայի ասել, դա նա է, որ մենք ունենք մեր պատկերացումներ, ինչպես ամեն ինչ կարող է տեղի ունենալ։ Եթե կան մարդիկ, կան քաղաքական ուժեր, կան փորձագիտական կառույցներ, որոնք ունեն ավելի լավ գաղափարներ, քան այս պահին տիրապետում ենք մենք դրա ամեն ինչին ուշադրությամբ հետևելու ենք եւ եթե տեսնելու ենք կառուցողական վերաբերմունք եւ շփումների առումով եւ բանավեճերի առումով պատրաստ ենք ցանկացած ձևաչափերի եւ ցանկացած երկխոսության։ Շնորհակալություն։